Երեքնին 8 միլիոն մունիցիպալիտետի Գամգեբելու գրասենյակում տեղի ունեցավ հանդիպում տենդերային հանձնաժողովի անդամների հետ։ Քանի որ անցած տարի եղել էր թե որակական և թե ժամկետային թերություններ շինարական աշխատանքների մեջ, այդ իսկ պատճառով հանդիպման ժամանակ քննարկման հարցերից մեկը վերաբերվում էր հենց դրան։ Տեսուչների խմբի կողմից ընդունման փաստաթղթերը կազմելուց հետո կդրուկ հրաման է գնող կազմակերպությունը պարտավոր է իրականացնել ստուգում մանրազնին ստուգում ծառայությունն ոչ տեսուչների խմբի մեջ չպետք է լինեն այդ մասնագետները որովհետև մասնագետները հետագայում իրականացնեն հսկողություն Եվ փոքրիկ կասկածի դեպքում գնող կազմակերպությունը, եթե օբյեկտիվ որակի մասին է խոսքը, իրավունք ունին երկկողմ պայմանավորվածությամբ կանչեն համապատասխան փորձագետ, որը իր եզրակացությունը կուտա, նոր դրանից հետո օբյեկտը կընդունվի։ Սա կատարված է նրա համար, որպեսզի աշխատանքների որակավորվի։ Իսկ մենք այդ բանը չենք արդեն մեջ հապատմել եմ օբյեկտը հանձնվելի շահագործման։ Այո։ Ահա, բերդակ, ինչ էր ասել, թերությունները անպայման ակտ է։ Անպայման, այդ մարդ չինարական գործություն ունի, որ ակտ չգերվի։ Սենոք է ներգուշապ հատարաշ գերվի, որ այս վաղտը, այս թերությունները կա։ Երան բերդան, տեսուշները գերեցին, որ աստրանյոն է, չէ, այդ օրեն է դե, Սագրեբուլոնը զակաշի գերում, չէ, այդ հանձնաժողովը, ընդունող հանձնաժողովի մասին է խոսքը, կամ Սագրեբուլոյի համապատասխան հանձնաժողովը, կամ հատուկ նորից մասնագետներով հանձնաժողով, ընդդիտի արդեն ընդունող հանձնաժողովը, եւ այդ մասնագետները, տեսուշները, չպիտի ելնի Եսիկ արդեն գալի ընդունող հանձնաժողով վերնոր իշխոր առաջկոց կամիսյան։ Եդի արդեն սամսեմ ուրիշ բան է, կենտունեն ամեն բանին իրենք պատասխան դիտան։ Ամռան սեզոնին մեր շրջանում բավականին շատ շինարական աշխատանքներ են իրականացվում, որի համար մեծ գումարներ են նախատեսվում։ Որպեսզի ցանկացած աշխատանք լինի որակյալ ու համապատասխանի բոլոր չափանիշներին, դրա համար առաջարկ եղավ հանձնաժողովի անդամների կողմից, որ աշխատանքների ժամանակ որակի ստուգման համար հրավիրել փորձաքննության հանձնաժողով, որը եւ կգնահատի կատարած աշխատանքը։ Կատարված աշխատանքները պետք է համապատասխանեն միջազգային ստանդարտներին։ Խոսքը այնքան մեծ է սածոր, եսովադարության մեր կատարված աշխատանքները, կամ ցնգետ ընկերությունների կողմից մատուցած աշխատանքները միջազգային ստանդարտին կենքի մեջ չի վարվում։ 3 տարվա գարանտիա կամ 1 տարվանում գարանտիա, բայց դու ռիչապ չունես ցերը։ Չեն, ինչո՞ւ պետք է գործի թե 1 տարվա գարանտիան է, երաշխիքային գումարը պետք է վարվի որ Այ այդ գրելը իրեն քո ձեռքը բացելով օգտագործես բացելով եթե թերություններ կա չի գա ինը մենք այդ գումարը կուտան մեր մարդու ճամբի կա դործանել կնոք այդ համար հատուկ կսեն գործավարություն Սակրեբուլոն վերնո դակավորի հիմնական մեկ կողմնի կայնած ինքը կնա իրեն համապատասխան որոշումներով ես կարգավոր Ռուսը ձեր կարծի կես գուզել իմանալ չէ մենք մեր հանդիպումներում բազմակի անգամ խոսել ենք կատարվող աշխատանքի որակի մասին աշխատանքի որակը հենց ինքը գալիս է տեղական կառավարման օրգանների եւ այդ աշխատանքը մատուցող իրավաբանական անձանց միջև կնքված պայմանագրի հիման վրա։ Եվ այդ պայմանագիրն է, որը կարգավորում է երկ կողմանի հարաբերությունները կախված կատարվող աշխատանքի արժեքի, պարտականությունների եւ այլ հարցեր։ Հարցը նրանում էր, որ մենք փաստաթուղթ ենք ստացել ռեգիոնալ մինիստրությունից եւ այստեղ կան հանձնարարականներ, որոնք տվյալ դեպքում երկկողմ ավելի ճիշտ այսպես կարելի է ձևակերպել, երկկողմ հարաբերություններում թույլ է տալիս կարգավորել որոշակի հարցեր։ Ինչու մասին է խոսքը։ Ուրեմն 2014 թվականի 21-ը հունվարի այդ նշումները, որոնք կատարված են մինիստրության հանձնաժողովի կողմից,
նախատեսում են պայմանագրի որակական կողմի բարելավում։ Հարցը կոնկրետ նրանում է, երբ կատարվում են, ասենք, շինարական աշխատանքները, եւ վեճնահաշվից հետո, երբ գումար վճարվում է աշխատանք կատարողին, պայմանագրի մեջ կան կետեր, որով նա 2 տարի պետք է սպասարկի, ալկերբ ասած, վերացնի այն թերությունները, որոնք կան կատարված աշխատանքի մեջ։ Բայց իրականում այս պահը բաց է թողնված այն առումով, որ գումար երբ վճարում ես, այդ ընկերությունը այլևս ոչ մի ուշադրություն չի դարձնում այդ թերությունների վերացմանը, և այնտեղ նշված են որոշակի տոկոսներ, որը հնարավորություն է տալիս կատարված աշխատանքից կամ կատարված աշխատանքի արժեքից մոտ 2.5-5% չափով պահել մեր բյուջեյում, և 2 տարվա ընթացքում, երբ նա, ասենք, այդ թերությունները վերացնում է, գումարը վերադարձում է նորից իրեն, իսկ եթե ոչ, դա մնում է տեղական ինքնակառավարման բյուջեյում։ Եվ երկրորդը, ասենք, այն գարանտներն են, որոնց միջոցով, ասենք, շինարարը կատարում է իր աշխատանքները, և ժամանակահատվածն է, որ այստեղ, ասենք, կան էքսպերտիզան, որը, ասենք, մեր աշխատանքային խմբի կողմից իրականացում է աշխատանքների ընդունում, մենք պայմանավորվեցինք որոշակի արժեքից հետո հրավիրել հատուկ էքսպերտիզա այդ աշխատանքները ընդունելու համար։ Սա կարևոր կետ է, որովհետև, ասենք, կարող է պատահել, որ մեր աշխատանքային խմբի մեջ չեն համապատասխան մասնագետներ, նրանք կարող են, ասենք, ստորագրել և թույլ տալ, որ աշխատանքը ընդունված համարվի, բայց ամեն դեպքում պատասխանատվությունը վերացում է և աշխատանքային այդ խմբի կողմից, և մեր ծառայությունների և Կանգյոբայի կողմից։ Ակերպ ասած, այդ աշխատանքը արդեն ընդունում են հատուկ մասնագետների խմբեր, էքսպերտիզան, որոնք հետագայում պատասխանատվությունը կրում են իրեն, եթե այդ աշխատանքը կատարվել են անվրան։ Այս երկու հարցը այս պարագայում կարևոր է, որովհետև անցած տարվա փորձը ցույց տվեց, որ մեր աշխատանքները իրականում կատարվում են, խոսում ենք որակի մասին, ասում ենք որակի մասին, և ինչպես, ասենք, նշված է պայմանագրի մեջ, որ այդ աշխատանքները պետք է համապատասխանեն եվրոպական ստանդարտներին, իրականում բոլորն էլ ինձ հետ կամաձայնի, որ այդ եվրոպական ստանդարտներից մենք շատ-շատ հեռու ենք դեռևս մեր ունեցած տեխնիկական հնարավորություններով, մեր զինվածությամբ և այլն և այլն։ Սա արդեն հարցի որակական կողմն է, և ես հույս ունեմ, որ այս երկու կողմ կետը մենք լրացիչ կմեցնենք պայմանագրերի մեջ, և դա հնարավորություն կտա արդեն հրավիրել համապատասխան մասնագետները, այդ աշխատանքները ստուգել համապատասխան որակի հիման վրա, և որակի տեսակետից դա ապավաս կլինի։ Հանդիպման վերջում առաջարկ եղավ նաև, որ ցանկացած շինարարական կազմակերպությունից պահել երաշխիքային գումար, որպեսզի թերություն եղած դեպքում տվյալ կազմակերպությունը ուղի, իսկ եթե ոչ, ապա այն տեղի ղեկավարությունը կարող է փոխանցել մեկ այլ կազմակերպության, որը և կկատարի այդ աշխատանքը։ Ինչպես նշեց Գագիկ Կարսլյանը, բոլոր առաջարկությունները կներկայացվի նախարարություն, որպեսզի աշխատանքային սեզոնին կարողանան օգտվել տվյալ գործողությունները։ Հենց այս կարգի պունկտ